Այս նանի հանրապետությամբ հետաքննի կոմիտների կոմիտեի հետաքնության եւ օպերատիվ հետախուզության վարչություն մայրացած վերավաճառքով զբաղվող տնտեսվարող սուբյեկտներից բարբերաբար տեղեկություններ են ստացվում առայն, որ իրենց մատակարարված ապրանքների համար մեծածախ առևտրով կամ արտադրությամբ զբաղվող անձանց կողմից ոչ բոլոր դեպքերում են տրամադրվում համապատասխան հաշվարկային հաշիվներ։ Փոխարենը մեծածախ առևտրով զբաղվող տնտեսվարողների հայտնած տեղեկություններով պատկերահակառակն է ստացվում։ Վերջիններս պնդում են, թե իրենցից պահանջում են, որ մատակարարված ապրանքների դիմաց համապատասխան փաստաթղթեր չկազմվեն։ Նշված տեղեկությունների մասով փաստական տվյալներ ձեռք բերելու նպատակով պետական եկամուտների կոմիտեի հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչության պետի որոշման հիմքով վերջին մեկ ամսվա ընթացքում ձեռնարկվել են համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ հանրապետության ամբողջ տարածքում։ Ձեռք բերվող տեղեկությունների լրիվությունն ու բազմակողմանիությունն ապահովելու նպատակով ամենօրյա ռեժիմով միջոցառումները միաժամանակ իրականացվել են ինչպես գնորդ, այնպես էլ մատակարար տնտեսվարողների մոտ։ Նախ RF-ին կետում ճշտվել են չփաստաթղթավորված ապրանքային մնացորդները, ճշտվել են մատակարար տնտեսվարող սուբյեկտների տվյալները, առաքումների ծավալները եւ հաճախականությունը, որից հետո աշխատանքները շարունակվել են արդեն իսկ մատակարար տնտեսվարող սուբյեկտների մոտ, փաստական տվյալները համադրելով հաշվապահական ձևակերպումների հետ։ Եվ այս ամբողջ ձեռքբերված փաստական տվյալների հիմքով օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակներում բացահայտվել է հարկային իրավախախտում թույլ տված անձանց շրջանակը և միաժամանակ հաշվարկվել է ստվերային շրջանառության իրական ծավալները։ Արդյունքում 131 հարկ վճարողի մոտ արձանագրվել է առանց համապատասխան ձեռքբերման փաստաթղթերի ապրանքներ, իսկ վերջիններիս առանց համապատասխան փաստաթղթերի ապրանքները մատակարարել 107 հարկ վճարող։ Հաշվի առնելով օպերատիվ հետախուզական գործունեության նպատակները, հարկային մարմնին հսկողության լիազորություններ վերապահող իրավական ակտերի պահանջների խախտումների նախազգուշացման և կանխման շրջանակներում վերնշված 131 տնտեսվարող սուբյեկտներից արդեն 45-ը ներկայացրել է ճշտված հաշվարկներ, որի արդյունքում իրավական շրջանառությունն ավելացել է շուրջ 339 միլիոն դրամով։ 8 դեպքով հայտնաբերվել է պարտադիր դրոշմապիտակավորման ենթակա չդրոշմապիտակավորված ապրանքներ։ Այս դեպքերի վերաբերյալ նյութերն ուղարկվել են պետական եկամուտների կոմիտեի իրավաբանական վարչություն համապատասխան վարույթներ իրականացնելու նպատակով։ Պետական եկամուտների կոմիտեն հորդորում է ինչպես մատակարար, այնպես էլ գնորդ տնտեսվարող սուբյեկտներին զերծ մնալ միմյանց միջև կատարվող գործարքները սանված կարգով չփաստաթղթավորելու դեպքերից։ Նշված մատակարար հանդիսացող հարկվճարողների մոտ աշխատանքներ են տարվում վարչական պատասխանատվության հարցը լուծելու, միաժամանակ պակաս վճարված հարկային պարտավորությունների վերականգնման ուղղությամբ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։